Mama, îți mă lac și taurec. Artur Jan, Mirko, Timan Air, Galu Eing. Păi este sar? Hosc te veți o arăți. Ia. Te vezi? Ba, caratele ghez. Nu se cheze în corul de țău. Te vezi? E să-l caram chiar să sar cheng. Ba, bă, mă știu că. Eu te știu să nu ne zangă, mi zangă. Eu să-ți mai chin ce am sirum. În ce? Ce ghitem. Իսկ ես գիտեմ, որ դա քո գործը չի տավես։ Նիկին էլ եմ կարոտ է, գնամ տենամ։ Առավոտ կգնաս կտեսնաս։ Ենդ ինչի։ Երեխը նոր ա եկել, բաց էդ ինչ գիտես, էդ մարդկանց հարմարը թե չէ։ Զանգի հարցրու հարմարը թե չէ։ Կամ ուզում ես, ես ընկերի հետ կարամ զանգեմ։ Երեխը մութ ինչեր ես խոսում չեմ ասկան։ Վատ բան ասեցի։ Առավոտ կգնաս կտեսնես ընկերոջդ բալս, լավ։ Օքեյ։ Հոր 11 աստղակերպն է, որ պապասեր ինձ նվիրել, հիշում ես։ Սիրունը չէ։ Շատ։ Չեմ ուզում տուն գնամ։ Մի գնա։ Այսօր չէ։ Այդ աստղերն են որոշում։ Որ լույս կամ քեզ մեծանակ ընկալունը։ Սանում գիշեն ինչ կեզ հանդիկալ եմ էտն պատկեր ես։ Ինչ։ Հանց ես ինձ հավաճարկություն եմ։ Ես պատկերացնում եմ Էրիկա։ Պապ, պապ, ինչ լավ արդյուն ես։ Ժանին այլ ես։ Հիմա ես կեզ մի բան կասեմ ու դու ինձ կհասկանաս։ Ալի։ Մի րոպե։ Պապ, Ալի։ Մի րոպե։ Պապ։ Եկա։ Սիրալվել եմ։ Ամեն վարկյան այնքի մասին եմ մտածում։ Անգամ հիմա, որ քո հետ խոսում եմ, աչքիս առաջ է իրա դեմքը, շարժը ձևը, հասկանում ես ինձ։ Շատ լավ եմ հասկանում, բոլես։ Պապ։ Ջան։ Ինք ինձ պատրաստում առաջարկություն անի։ Երբ։ Չգիտեմ, սրպրայզը, բայց չեմ կարծում Բիգ Բերմ երվի լոսում։ Պարզա։ Հիմա դու էլ կուզես հետ գնալ։
No? Երբ որ դու ուզես։ Իմ աղջիկ։ Ոնց էր Սթիվը? Լավ։ Շատ եք խմել։ Ես մի քիչ ինքը չէ։ Զարմանում ոնց ես տենց քշում։ Չել տանող ինքնա, այն էլ չի տանի։ Ինչ էր ասում։ Ասես մեզ շապացով հետ եկեք մեր տուն։ Բաչ ասես, որ ինձ տեսելա։ Ես քեզ արդեն ասել եմ։ Կարենը որ վազելուց տուն բերեց։ Դա շատ կարևոր բան է, որ պիտի Սթիվը ասի։ Կարևորի համար չեմ ասում։ Ուղղակի հարցնում եմ։ I know it's difficult for you to talk about it, but I have to ask this question. How could it happen that neither you nor Nick noticed your child was missing from home? Նախորդ երեկո ես որոշեցի շուտ չարթնանալ առավոտյան, որովհետև սովորաբար Նիկն էր առավոտյան շուտ արթնանում ու զբաղվում երեխայով. Yes, Chris. Yes, I'm coming. Yep, I'm on the way. Ես չէի կարող կրահել, որ նա, կգնա այն էլ այդ եղանակին։ Սովորաբար նա արթնանում էր ու խաղում էր կամ իմ հեռախոսով, կամ հոր։ Եվ երբ ես արթնացա արդեն, ուշ էր։ Շատուշ։ This is my favorite one. Good job.
Դու էլ նույնը զգացմունքներն ունես այս նկարը նայելուց։ Չգիտեմ։ Ես լացում էի, որովհետև ոչ թե որդուս նկարը ինձ ինչ-որ բան էր հիշեցնում։ What for? Նրա համար, որ մեղքի զգացում էի ապրում։ Ինձ մեղավոր էի զգում Կարենի հանդեպ։ Ես հասկանում էի, որ այդ գիշեր էլ, եթե Նիկին չտրվեմ, նրա կասկածները կփարատվեն։ But he was already suspicious. Այո։ Դրա համար ինձ ժամանակ էր պետք, որպեսզի հասցնեի տեսնեի այդ տականքին, հասկանայի ինչ ա դրա ուզածը։ What an asshole. Մայքի մասին ա խոսքը։ You know, it was a day like today when I found you in the snow. And it's a good thing I did, because those bears might have eaten you alive. I know. Thank you, Berta. You know I love you, don't you? Եվ ինչ պատասխան ունես տալու պապային? Ես կպատասխանեմ, դու մի անհանգստացի։ Գիտես չէ, որ արդեն ուշաչես կար հրաժարվես։ Գիտեմ։ Ու հիշում ես ինչի համար էինք եկել։ Երկու օրում կհասցնեմ Լուսինը։ Բահասցնեիր։ Ո՞վ էր քեզ խանգարում։ Ես։ Երեխեքը։ Օ, միգուցե վազելը։ Ասացի կհասցնեմ։ Վախենում ես իրականությունից, հա՞։ Բայց իմացի, որ ես պատրաստ եմ լսել ճշմարտությունը։ Իրականությունը այն է, որ այս պրոյեկտը պետք է հանձնել, ու ես ունեմ 4 օր։ Պարզա։ Ինչ գտես, օ իմ աշխատասեր ամուսին։ Ինչ կսարքես։ Լավ։ Թրի, վրի, մի ճպուր։ Ամբողջ ամառ շումուր, վրաց պարեց վրվրաց, մեկ էլ հոպ, ով մեղք չի գործել, ինքն էլ թող առաջինը քարնետ ինձ վրա։ Արդարացում է դա, մեղավորի առաջին արդարացումը։ Բան չկա, շուտով դուրս կգամ ու միասին կլինենք։
Who? Can you repeat? Who do you love? Երևի չհասկանան մարդիկ, բայց մարդիկ կան, որոնք միաժամանակ սիրում են երկու հոգու։ Սերը մի անգամ է ու մի հոգու հանդեպ, մնացածը խղճահարություն ու սովորությունը։ You cannot take someone's life to get your love. Կինը սիրո համար ամեն ինչի ընդունակ է։ Իսկ ես հանուն եմ սիրո պատրաստ էի նույնիսկ Նիկի կյանքը վերջացնել։ Ուզում էի հասկանալ ինչա դրա ուզածը, որովհետև եթե ես ինչ-որ բան չձեռնարկեի, այդ տեսանյութը հայտնվելու էր մի վարկյան հետո Նիկի մոտ։ Չա ուզածըդ։ Միշտ ապե։ Քեզնից ավել բան չեմ ուզելու։ Այն ինչ ուզելու եմ, գիտեմ, որ կարաս տաս։ Իսկ եթե ասեմ, որ քեզնից չեմ վախենում, ու կարող ես ամբողջ աշխարհին ցույց տալ, ինչ որ ունես։ Վախենում ես։ Որ չվախենայիր, չէիր գա։ Ուզածըդ ասա։ 5 օր ու 20,000 դոլար ու չկա վիդյոն, չկամ նաև ես, կներես, հաս ուզում, հիմա հարմար չի, ես կես 10 րոպեից հետ զանգեմ, լավ, հա, պապային ասա, որ անպայման ասեր հանդիպել եմ իրան, քո հետ էլ մեր հետ կապված կարևոր բան ունեմ փոսարում։ Okay, kazangem. Bye. Yev. 5 օրից էստեղ նույն ժամին։ Հուսամ որպես մարդ, եթե չեք ապրել, ապա որպես քննիչ կհասկանաք, որ սիրող մարդը կաներ դա։ Ես ոչինչ չեմ ուզում։ Դու մեկին ունես։
բացի Արսենից ես ոչ ոքի չունեմ։ Խնդրում եմ, արիելի երեխա ունենանք։ Խնդրում եմ, $5,000 քեսերի հաջողված լուծում, ավելի քան $100 միլիոն փոխհատուցում տուժածներին, 818-777-7777 կամ Lucky 7. Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ Ես եմ կոֆե ուզում։ Ուզում մի բան քեզ ասեմ։ Լավ բան եմ ասում։ Ասա։ Մայքը ինձ պատրաստվում առաջարկություն անի։ Սըրպրայզ անելու, ինձ թվում ա գալալուս մեր հետևից ու ինչ-որ մի քյութ բան անի։ Տեսար, որ սերը մարդուն կարող է փոխել։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Հա, բայց լուրջ եմ ասում։ Դու մեզ հարցրել ես։ Քո տարիքը ուր, ամուսնանալ ուր։ Մամ, ես միակ հարցնա, որ ոչ քեզ, ոչ պապային չեմ թույլ տա խառնվեք։ Մենք որոշել ենք։ Սյուզն, դու 18 տարեկան ես։ Դու ուզում ես երիտասարդությունդ վայելես, թե տանկին դառնաս։ Ես Մայքի համար տանկին էլ կդառնամ, իսկ երիտասարդությունս իր հետ կվայելեմ։ Վայելի։ Անպայման ամուսնանաս։ Երեխա, ես բան չես հասկանում։ Մամ, ես իրան սիրում եմ։ Սիրի, Սյուզն, բայց հեչ անպայման չի ամուսնանաս երկու շաբաթ անց։ Թույլ ես իմ կյանքը կառուցեմ ոնց որ ուզում եմ։ Լավ, ես հորդ հետ կխոսամ, որ դու ամուսնության մասին ես մտածում։ Նեղություն մի քաշի, ես իր հետ արդեն խոսել եմ։ Just wait a second. Մայքն ա նկարել, ու սպառնում ա, որ Նիկին ցույց կտա, եթե… Պաստորեն աղջկաս ընկերը տեղյակ ա, հա՞։ Ուզասն ինչ ա։ Ինչ պիտի ուզի։ Փող ա ուզում, փող ա ուզում, որ Նիկին չուղարկի ես վիդյոնը։ Գլուխը պատին ա տալի։ Իրա շանտաժների հետևից ոչ մեկ չին գնելու։ Դու մի խառնովի, ես կլուծեմ ես արձը։
Ես կես տեղյակ պահեցի, որ աղջկա թե հեռու պահես, այդ ստոր կենթանուց։ Մնացածը թող ինձ վրա, ես կլուծեմ ես հարցը։ Ո՞նց ես լուծելու։ Փողը կտամ ու վերջ, վերանը կփակվի։ Կարեն արդար չի Նիկի հանդեպես ամեն ինչը։ Ինքը լավ մարդ է ու արժանի չի, որ մենք իր հետ այդպես վարվենք։ Ուրիշ է, երբ որ մարդուն ազնվորեն կանգնում, ասում ես, վերջ, մեզ մոտ էլ ոչինչ չկա, սերը վերջացել է, արի բաժանվենք։ Ուրիշ է, երբ որ մարդը տեսնում է, թե ոնց է իր կինը, իր սիրած կինը, ուրիշի գրկում։ Ուրիշ։ Սով ես ուրիշ չեմ, ես պատահական անձոր չեմ, որ ետ ամուստու դավաճանում ես։ Ինձ համար չես, դու լավ գիտես ով ես ինձ համար, բայց Նիկի համար ուրիշ ես։ Լավ, մի խոսքով ես գիտեմ ինչ կա։ And what did you do? The reason why I am here. She is here with the same ground and the same proof. My grounds and proofs are closer to reality. I apologize because I think neither one of you are guilty. I did it for my love. Officer. Please. Let's go, let's go. Please, don't believe him. I'll interrogate her later. I have a question for you. Let's say you did kill Mike. But you still have another issue because your daughter loving him. I already decided how to fix that. Չէ, սան թտ մաս եմ տեսնում։ Այսինքն։ Ասոր մեկը կազմակերպս լինի։ Մեկ են հայվ գլարվում եմ ծորը։ Ուշադրություն մի դարձրում։ Դես լինում է, հա։ Կեզ հետ նման բան չի լինի։ Նիկ, ես մտածեցի, որ դու ճիշտ ես։ Մեզ էլի երեխայա պետքը։